Ոստիկանությունը հոկտեմբերի 2-ի հանրահավաքին առնչվող որևէ բողոք չի ստացել։ Այսօր լրագրողների հետ զրույցում ասաց ոստիկանապետ Վալերի Օսիպյանը, անդրադառնալով հանրահավաքի ընթացքում վնասված մեքենաների և պատգամավորների ելումուտը խոչընդոտելու մասին ՀՀԿ-ական պատգամավոր Արմեն Աշոտյանի պնդումներին։ Ուզան առաքելային նկատմամբ առաքելի բաժնի հետաքննության գծով, բաժնի պետի տեղակալը նաև հետաքննության գծով անձամբ կապ է հաստատել և ճշտել է, նա որևէ խնդիր չի տեսնում, նա պարզապես ասում այդ ամենը մի փոքր լավելի չափազանցված է, նա հրաժարվել է ոստիկանության հրավերը, ոստիկանություն գալ և խնդրեց այդ հարցով չանհանգստացնել։ Ինչ վերաբերում է այն հանգամանքին, ոստիկանությունը որևէ ահազանգ, որևէ քաղաքացի չի դիմել, որևէ հարցով չի ներկայացել, որ իր մեքենան կամ ինչ-որ գույքը վնասվել է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն իր Facebook-յան էջում այսօր հորդորել է Արմեն Աշոտյանին բարձրաձայնած դեպքերի մասին մանրամասներ հայտնել։ Փաշինյանը մասնավորապես գրել է, մեջբերում եմ 3 ազգային ժողովում Արմեն Աշոտյանի հրապարակած տեղեկությունները, թե հոկտեմբերի 2-ի երեկոյան հանրահավաքի ընթացքում ապակիներ են ջարդվել, մեքենաներ են վնասվել, միջադեպեր են եղել, չեն հաստատվում։ Առաջարկում եմ, որ պարոն Աշոտյանը հատ-հատ հրապարակի դեպքերը, որպեսզի ոստիկանությունը դրանք հետաքննելու հնարավորություն ունենա, մեջբերման ավարտը։ 3 ՀՀԿ-ական պատգամավոր Արմեն Աշոտյանը դիմելով վարչապետին ասել էր. Ձեզ որպես վարչապետի և տղամարդու զբաղվել նաև մեր գործընկերոջ տիկին Ռուզաննա Առաքելյանի հանդեպ 3 տեղի ունեցածով և ես ակնկալում եմ, որպեսզի կառավարությունը, ուժայինները, որոնք ձեզ լսում են ցանկացած հարթակից, ստանան ձեզանից հանձնարարական, պարզելու մեր գործընկերոջ հանդեպ տեղի ունեցածի հանգամանքները, մեղավոր անձանց, հայտնաբերեն նաև ավտոմեքենաներ վնասած քաղաքացիներին, բազմաթիվ ավտոմեքենաներ են 3 վնասվել, եթե ձեզ չեն զեկուցել, իմացեք։ Արմեն Աշոտյանն այդպես էլ չի մանրամասնել, թե հատկապես ինչ է տեղի ունեցել դաշնակցական պատգամավոր Ռուզաննա Առաքելյանի հետ։ Փորձեցինք հենց տիկին Առաքելյանի ճշտել եղելությունը։ Վերջինս հրաժարվելով հարցազրույցից կարճ պատասխանեց թեման փակ եմ համարում, ասելու ոչինչ չունեմ։ Ավելի վաղ լրատվամիջոցների հետ զրույցում դաշնակցական պատգամավորը նշել էր, որ իր նկատմամբ բռնություն չի գործադրվել, ընդհանրապես վեճ է տեղի ունեցել հավաքված կանանցից մեկի հետ։ Մեկ այլ պատգամավոր, Ծառուկյան Դաշինքից Վանիկ Ասատրյանը, ովի դեպ հազվադեպ է հարցազրույցներ տալիս, դժգոհել էր, թե իր ու ազգային ժողովի գրեթե բոլոր ծառայողական մեքենաների անիվներ իջեցրած են եղել։ Մի անիվը պատրել էին, մյուսները իջեցրել։ Եվ նաև մեքենայի վրա շատ վատ խոսքեր էր գրված։ Միայն ձեր մեքենաները վնասված։ Այն կողքին բոլոր մեքենաները, բոլոր ազգային ժողովի համարի մեքենաները, համարյա բոլորի անիվները իջացրած էր։ Արդյոք պատգամավորն իր ավտոմեքենայի վնասված լինելու մասին ոստիկանությանը տեղեկացրել է, ազատության այս հարցին իրավապահ կառույցից պատասխանեցին՝ ոչ։ Պատգամավոր Վանիկ Ասատրյանի պնդումները, թե վնասվել էին նաև խորհրդարանի ծառայողական համարանիշներով բոլոր մեքենաները, ազգային ժողովի աշխատակազմի լրատվության և հանրության հետ կապերի վարչության պետ Կնյաս Սարոյանը հերքեց, ընդգծելով, որ ազգային ժողովի ծառայողական մեքենաներին լուրջ վնասներ չեն հասցվել։ Այն ունեցած տեղեկատվությամբ կարող եմ ասել, որ արժե աշխատակազմի ենթակայության տակ գտնվող մեքենաներից որևէ լուրջ վնաս չի եղել, եթե այդպես նշվում է։ Պարզապես այդ պայ տեղեկատվությամբ մի մեքենայի անիվներն է տակված եղել։ Հանրապետական պատգամավոր Արմեն Աշոտյանն իր Facebook-յան էջում պատասխանել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի Facebook-յան գրառման ու նշել, վնասված մեքենաներ ասելով, ինքը միայն ազգային ժողովի աշխատակազմի մեքենաների մասին չի խոսել։ Աշոտյանը նաև նշել էր, թե ինքն իրավացի է ու խնդրում է վարչապետին հրահանգել ոստիկանությանը պարզելու, թե միջադեպի արդյունքում ովքեր են խոչընդոտել Ռուզաննա Առաքելյանի, ինչպես նաև այլ պատգամավորների պարտականությունների կատարմանը։